յուրաքանչյուր մարդ եկել է հայ երեխայի եւ հայ ընտանիքի պաշտպանության համար։ Մենք շատ հետաքրքիր ազգ ենք։ Մենք անհաշտ ենք եւ պարակտվում ենք, երբ մեր երկրում խաղաղություն է։ Բայց դառնում ենք մի բռունցք եւ համախմբվում ենք պատերազմի պահին։ Զամանի կանած մեր տղաները, համար թե ձմեռ, պաշտպանում են մեր հայրենիքը թշնամուց։ Պատերազմի պահին նրանցից ոչ ոք երբևէ մտքով էլ չի անցկացնում փախուստի դիմել, թաքնվել կամ հանձնվել թշնամուն։ Պատերազմի պահին մենք դառնում ենք մի բռունցք եւ ազգովի շանորն ենք գցում թշնամուն։ Իսկ ով ասաց, որ պատերազմը միայն սահմանին է, սիրելիներս, այսօր ամենամեծ պատերազմը ահա այստեղ է, հենց այս շենքում, որտեղ բացահայտ կերպով հարձակվել են մեր ազգային արժեքների, մեր պատմության մշակույթի վրա, հայոց եկեղեցու վրա, հարձակվել են մեր երեխաների վրա։ Ահա այս շենքերում են ոչնչացնող զենք կիրառում հայ ազգի ինքնության, գոյության և հայ երեխաների նկատմամբ։ Ահա այս շենքերում են կազմակերպվել Լանզարոտեի կոչվող, կոնվենցիա կոչվող դիվերսիա հայ ազգի նկատմամբ։ Եվ ահա այս շենք աշխատանքի եկող անձը, տեսնելով, որ մենք ազգովի թույլ չենք տալիս պղծել մեր երեխաների, վախեցած հետ է քաշվել։ Բայց հետ է քաշվել, լավ գիտենք, մասնակի և ժամանակավոր։ Վստահ եմ, որ մեզնից յուրաքանչյուրը, շնորհակալ, լավ գիտի, որ նրանք չեն ընկրկել, նրանք իրենց ծրագիրը կյանքի են կոչելու, եթե անգամ իրենց կյանքը զոհեն կամ մեր կյանքը զոհեն, որովհետև պատվերում են, որովհետև այլևս փախուստի տեղ չունեն իրենց տերերից, նաև չունեն ժամանակ, դրա համար են նրանք շտապում են։ Եվ ահա, այն շենք աշխատանքի եկող անձը մեզ հայ ազգային արժեհամակարգի պաշտպանությանը մտված մարդկանց անվանում է խավարամիտ և ստախոս։ Դու ես եկել խավարից, դու ես խավարամիտը, պարոն Արայիկ Հարությունյան, թեև դու խավար չես, դու խավարասեր ես, որին մի օր շատ շուտով հողաթափիկով սատկացնելու ենք։ Այդ մենք ենք ստում, երբ ասում ենք, որ դու, Արայիկ, փակեցիր հայ ասպետը, փակեցիր երկեր քոցը, բայց 20 միլիոն դրամ տրամադրեցիր հայրենիքը ուրացած տրանսգենդերի մասին ֆիլմ նկարահանելու համար, 2 միլիոն դրամ տրամադրեցիր հանրապետության մետրոյի հարևանությամբ վայրահաչող այլասերության համար։ Այդ մենք ենք ստում, որ ասում ենք, պատվով ընդունեցիր ու բավարարեցիր տրանսվիստիտ կարաբինային, բայց քո պատվին ցածր համարեցիր ուսանողներին ընդունելը և դրանց հետ զրուցելը։ Արայք, դու այդքան պատիվ չունես, հենց այդ ուսանողները պետք է նաև շրիշակի տակ, որպեսզի այնտեղ փորձեն ինչ-որ ձևով գտնել քո պատվի ծվերները։ Արայք, այդ մենք ենք ստում, երբ ասում ենք, որ ամբողջությամբ փոխվել ու համավաղվել է հայոց պատմությունը, երբ ասում ենք, երբ ասում ենք, որ քո թիմակից 2 թուրքներով թուրքերի հետ նստել ու խմբագրել են մեր ազգի պատմությունը, երբ հազարամյակների պատմություն ունեցող հային հավասարացրել են թուրքին ու ազերին, հայր ազգը, որ մոռանում է իր անցյալը, ապագա չունի, մեզանից ցանկանում են խլել մեր անցյալը, որ հայ ազգը ապագա չունենա, ուզում են, որ մենք լռենք, չի ստացվելու, չի լինելու այդպիսի բան։ Արայիկ, այդ մենք ենք ստում, երբ ասում ենք, որ դասագրքերից հանել ես հայրենասիրություն բառը, որովհետև այդ չափել հնարավոր չէ։ Իսկ դու չգիտես, որ բազմաթիվ անչափելի հասկացություններ կան մեր կյանքում։ Ինձ համար շատ հետաքրքիր է, թե դու ինչ միավորով և ինչ բալային համակարգով ես չափում քո սերը, քո մոր, հոր, եղբոր, քո ընկերների և ի վերջո քո տերերի նկատմամբ։ Որտեղ ենք ստում, երբ ասում ենք, որ
որ հայ մեծանուն ու հայրենի սիրություն սերմանող գրողներին փոխարինել ես ինձ ես դիջատագողներով։ Այստեղ միայն մի բան ասեմ, լողանալուց հետո սպիճովը պինդ փաթաթվիր։ Մի մոռացիր, որ մեր ձեռքին է նաև քո տերերի կողմից քեզ պարտադրված կրթական չափորոշիչների առաջին տարբերակը, որ տարել և թաքցրել ես այսօր։ Մի մոռացիր, որ մեր ձեռքին են ահագա պիղծ չափորոշիչները, որոնց համաձայն 4 տարեկան երեխային ուզում են սովորեցնել նույն սեռի հանդեպ սեր, 6 տարեկան երեխային սեռի բացակայություն, իսկ 9 տարեկան երեխային ուղղության նախանշաններ։ Դե քեզ թվում է, որ չգիտեք, քո պաշտոնավարման օրերին կրթական համակարգում առկան կոռուպցիա և հարուցված քրեական գործերի մասին արայիք։ Հավատար որ ամեն ինչ գիտեք և ամեն ինչ աստիճանաբար բացահայտելու եք։ Արեք այդ մենք ենք ստում, երբ ասում ենք, որ կորոնայի անվան տակ, կորոնայի նկատմամբ անուկալունակ մեր երեխաների պարտադրում են դիմակ կրել։ Արդյոք ստում ենք։ Եվ 150 000 դրամ մուտում պահանջեցիր, վճարում պահանջեցիր, ստում ենք արդյոք, եթե ստում եմ արի իմ արջև կանգիր և ասա, որ ստում եմ։ Համա, զողանել է, Սորոսի անայիք է, ռացել, սիրելի բժշկներ, սիրելի գիտնականներ, գրողների միության անդամներ, սիրելի թասիբով հայեր, որոնք շարկում եք նաև դուք, մեր սիրելի ոստիկաններ։ Գիտեք, ձեզնից դուք մեզպես մարդիկ եք, բոլորդ, դուք նույնպես ունեք ընտանիք երեխաներ։ Եվ ձեզ ասում են, որ ձեր երեխաների պղծություններ են սովորեցնելու դպրոցներում, դուք ասում եք, որ այդ դասերին ձեր երեխաներին չեք տանի։ Սիրելի ոստիկանների, բայց ես ուզում եմ քեզ տխրեցնել։ Սույն թվականի մայիսի 11-ին ազգային ժողովը 79 կողմ ձայնով ընդունեց տխրեարչակ Լանզարոտեի կոնվենցիան։ Այդ կոնվենցիայի համաձայն ստեղծվում է թեժգիտ և յուրաքանչյուր ոք, ով կասկածներ ունի երեխայի հանդեպ ցանկացած բռնության, զանգահարելու է այդ թեժգիտ։ Կոնվենցիան կարդալիս հանգում ենք այն մտքին, որ եթե երեխայի նկատմամբ բռնություն եղավ, ապա նրան մեկուսացնելու են ընտանիքից, ոչ թե բռնարարին են մեկուսացնելու, այլ մեկուսացնելու են երեխաներին և տարեն ապաստարաններ, հենց այսպես էլ գրված է կոնվենցիայի։ Հիմա, հարգելի գիտնական, պատկերացրու, որ դու փորձելով պաշտպանել քո երեխային, նրան արգելում ես գնալ սեռական դաստիարակության դասի։ Պատկերացրու, որ դու քո երեխային պաշտպանում ես կլինիկական փորձարկումներից և թույլ չես տալիս, որ նա նոր պատվաստումներով փորձարկե։ Հայ, իհարկե։ Ինձ այն էսպես էլ լսվում։ Սիրելի ոստիկան, գուցե դու տեյակ չես, գուցե և տեյակ ես, բայց Հայաստանում ոստիկանական բարեփոխումների անվան տակ ստեղծվում է սոցիալական ոստիկանություն, որը անգամ առանց դատարանի վճռի իրավունք է ունենալու ցանկացած պահի գյարդել դուռդ, մտնել քո տուն և անել այն ամենի, ինչ իրեն հրահանգել է։ Եվ դու քո երեխայի սեռական պղծության դասերին չթողնելով խախտելու ես սահմանադրությամբ նրան տրված կրթության իրավունքը, սա համարվելու է բռնություն։ Դու սիրելի ոստիկան, քո երեխայի թույլ չտալով, որ փորձարկեն ապօրինի ներմուծված պատվաստանյութերով խախտելու ես սահմանադրությամբ նրա առողջ լինելու իրավունքը, սա նույնպես համարվելու է բռնություն։ Քո երեխայի ուսուցիչը, քո երեխայի բժիշկը զանգահարելու իրեն սոցիալական ոստիկանության թեժգից, և սոցիալական ոստիկանության քո գործընկերը գալու է, ջարդելու է քո տան դուռը և տանելու է քո երեխային, իսկ քեզ անվանելու է բռնարար։ Արդյոք սա է քո ուզածը, սիրելի ոստիկան։ Թե դու ես ուզում աշխատել այդ սոցիալական ոստիկանությունում և գնալ ջարդել ու հեռացնել ընտանիքից մեկ այլ հայ երեխայի, ինչպես որ հիմա դիմակի համար դու գանում ես
հայրին։ Ես կարծում եմ, որ դու մտած եմ տեղումը, սիրելի ոստիկան, եվ ընտրությունը քոնը։ Իդամ ընտրությունը մեր բոլորինն է։ Մենք չենք ապրում 1937 թվականում, մենք ապրում ենք 2020 թվականում։ Եվ մենք ենք որոշում, թե ինչպես ապրել։ Մենք պարտավոր ենք նվաճել ազատ ապրելու, առողջ երեխա ունենալու իրավունքը։ Մենք պարտավոր ենք պաշտպանել մեր երեխաների անմեղությունը և բարոյականությունը։ Այս շենքերում նստածները իրենց երազում տեսել են, իբր կարող են կարանտինի ավանդակ մի քանի կոպեկ բաժանել մարդկանց ու նրանց դիպել լռել, չպաշտպանել իրենց երեխաներին, բորդնկություն սերմանել և այլասերել մեր անմեղներին։ Սրանց թվում է, որ նրանք կարող են 2 կոպեկով գնել մեր երեխաների բարոյականությունը, հայ ազգի բարոյականությունը։ Քանի որ նրանք սովոր են վաճառել, ապա չեն էլ պատկերացնում, որ կան արժեքներ, որոնք չեն վաճառվում։ Դրանք են հայ ազգային արժեհամակարգը, հայ հավատը, հայ ընտանիքը, հայ մանուկի անմեղությունը, մեր հաղթանակները, հայոց պատմությունը և մեր մեծերի հիշատակը։ Սիրելիներս, ինչպես նշվեց, սա ազգային պայքարը։ Եվ այստեղ համակված են տարբեր քաղաքական հայացքներ ունեցող մարդիկ։ Ողջունում ենք բոլորին, գեցեք, անում ենք երեխաների, այդ պետք է հեռանային, ես չափորոշիչները պետք է վերացվեն։ Նորից կրկնում եմ, որ սա պատերազմ է, ես կարող եմ այն անվանել սեպտեմբերյան պատերազմ, կարող եմ անվանել պատերազմ լույսի ու խավարի միջև, գիտության ու տգիտության միջև, հայրենիքի պաշտպանների ու ազգի դավաճանների միջև պատերազմ, պատերազմ հայի թասիբի ու հայ մանուկների հաղթանակի համար։ Ուժեղ է այն երկիրը, որի կրթական համակարգն է ուժեղ, որի կրթական համակարգը կառուցվում է ազգային հենքով, այլ ոչ թե անբարոյականության ու թրքասիրության։ Յուրաքանչյուրը, ով կհամարձակվի հարձակվել Հայաստանի, հայ ազգի, հայ ունգենի, հայ ինքնության, հայ երեխայի, հայոց կրոնի, պատմության, մշակույթի վրա, հայ ընտանիքի վրա նա չի ներվելու։ Արամ առաջինն է ասել, բայ այն ազգին, որ երաշ չունի։ Ուրեմն եկեք երազենք ու գնանք մեր երազանքի հետևից։ Եկեք հասկանանք, որ եթե մեզանից խլեն մեր ազգությունը, մեր ազգայինը, ապա կխլեն նաև մեր հայրենիքը, մեր պապերը մեզ հայրենիք են ապանդել։ Արդյոք մենք իրավունք ունենք մեր երեխաներին թողնել անհայրենիք։ Ոչ, իրավունք չունենք։ Դու համարձակվել ես պատերազմ հայտարարել հայ ինքնությանը, Արայիկ Հարությունյան։ Դրա համար դու պետք է պատասխան տաս և պատժվես օրենքի ողջ խստությամբ։ Դու համարձակվել ես մեր երեխաների վրա հարձակում գործել։ Հայ ազգը դավաճաններին չի ներել, չի ներում և չի ներելու։ Չեք կարա, հրա համար, քաղաքապետարանից խնդրել ենք, դուրս եկեք, մեկ ենք բաց
Chile es un barrio chopaño, ningún me chile es un majer. Shaki, Shaki, Chile es un Եվ պահպանը քերավորությունը որպեսի մենք ստիպած չունենք ոստիկանությանը դարվելու։ Ոստիկանների նաշտ։ Հետ հիմա խնդրում եմ իրարից մի փոքր հեռու կանգնել, ժողովուրդ։ Մարոն Չոբանյան, ոստիկան